Այք ընդհանրապես ինչ որ մտքեր ունենալը, գաղափարներ ունենալը մի քիչ դժվար է կատարելի լինել, էլի։ Գործողությունների մակարդակով։ Գործողություններն էլ այնպիսին են, որ երբեմն դրանք հստակ կապելը նպատակի եւ երազանքների մարդկանց հետ դժվարություններ առաջանում, բայց դա կարող եմ ասել կանխվել է եւ այժմ որևէ վտանգ չկա։ Կանխվելուց հետո ինչ հետևանքներ են դա ունեցել։ Տարբեր հետևանքներ։ Օրինակ պաշտոնանկություններ եղել են։ Եղել են նաեւ պաշտոնանկություններ։ Ո՞ւմ ասես, քրեական գործեր են պաշտոնանկ եղել։ Ինչ։ Քրեական գործեր կան։ Քրեական գործեր այս պահին քննություն է ընթանում, եթե քրեական գործի անհրաժեշտություն ունի կլինի։ Վերջին շրջանում եղել է ոստիկանապետի, ԱԱԾ տնօրենի պաշտոնանկություն, պետական պաշտպանության ծառայության։ Այդ կարող ենք ենթադրել, որ դրանք մարդիկ են, ովքեր որ կապված են կամ գոնե աչք են փակել տեղ ունեցածի հետ կապված։ Ես անունների մասին այս պահին հստակություն որևէ չեմ մտցնի։ Ես կարող եմ ասել, որ առաջացել են նման խնդիրներ եւ նաեւ ողջամիտ կասկածներ են առաջացել, որ այդպիսի նպատակներ կան եւ կանխվել են, եւ դրա օգտագործման տարբեր ձևեր են եղել, սկսած fake news-ից կամ fake ինֆորմացիայից մինչեւ տարբեր տեսակի, այսպես ասած, մեր քաղաքական թիմին սևացնելու միջոցով փորձել տարբեր քայլեր ձեռնարկել, ասել, որ պետական համակարգը օրինակ չի աշխատելու, տնտեսությունը ձախողելու է, պատերազմի մասով, որ հողեր են քազնում, ամեն առավոտ ելնում են, հայտարում են, որ հողեր են քազնում, որ նույնիսկ հասել են մակարդակին, որ հայտարում են, որ Հայաստան սպառազինություն չի մտնում, նույնիսկ կուսակցության մակարդակով այդպիսի հայտարություններ եղել, բայց վերջում 2019 թվականի արդյունքները ամփոփելուց պարզվել է, որ Հայաստանը աննախադեպ քանակի զենք է գնել։ Ընդհանուր առմամբ կարող եմ ասել, այս քայլերը տարբեր ձև եւ տարբեր բնույթ են ունեցել, կանխել են եւ դրա վտանգը այս պահին։ Ինչ դու եղել են նման գնահատականներ, բայց նախկին իշխանությունների ժամանակ էլ միշտ նման քննադատություններ հնչել են, այստեղ խնդիր չկա։ Քննադատություն։ Քննադատությունը եւ նման մեղադրանք տարանջատելու հայտարարությունների առումով։ Հարցը որ հողեր են հանձնել, որ տարբեր պետական ինստիտուտներ չեն աշխատում։ Նայեք, հողեր հանձնելու մասով Սերժ Սարգսյանը իր բազմաթիվ հարցազրույցներով պաշտոնապես հայտարարել է։ Կարող եք նայել, եթե չեմ սխալվում, ռուսական լրատվամիջոցներին տված հարցազրույցները, կարող եք նայել իր հայտարարությունը, դրա մասին Սերժ Սարգսյանը հստակ խոսել է, եւ երբ որ Սերժ Սարգսյանին դրա մասով մեղադրան կամ քննադատություն ելել, դրա համար հիմքեր եղել են։ Մեր կառավարությունը այդ մասով հրապարակային խոսել է այն, եւ ընդհանուր առմամբ կարող եմ հստակ ասել, որ հենց խնդիրներից մեկը դրա մեջ է, որ հաճախ մեզ փորձում են նախկինի տրամաբանության մեջ դնել, որի հետ որևէ կապ չունենք։ Դա որպես պետական ապարատի դիմադրություն, թուլության նշան չի իշխանության կողմից, սա նման գնահատականը, որ նմանատիպ քննադատություններ ընկալել որպես հեղաշրջման փորձ, թե կա այլ ինֆորմացիա, որը չեք ասում։ Քննադատությունը։ Դա այսինքն պետական ապարատը, որ չի աշխատում, որ հայտարարի, պետք է իրան դիտարկեք վտանգության դեմ աշխատում։ Քննադատությունը հետ չի կարող ընկալվել որպես կամ քրեական գործի կամ հեղաշրջման կամ այլ բանի փորձ։ Իդեպ երեքչայի մյուս օր, եթե չեմ սխալվում, էկոնոմիստը հրապարակեց ժողովրդավարության ինդեքսը, որտեղ Հայաստանը մեծ առաջընթաց է գրանցել եւ առաջընթացը գրանցել է հենց բազմակարծության պատճառով, դա է տարբեր գործիքներով են չափում ժողովրդավարության մակարդակ եւ ժողովրդավարության մակարդակի Հայաստանի բարձրներ կապված են նաեւ բազմակարծության, իսկ դա նշանակում է, որ մենք հանդուրժում ենք նաեւ հանդուրժում եւ խրախուսում ենք բազմակարծության եւ բազմակարծության մասով քննիներ չկա։ Լավ, եկեք ինչ մտնոլորտ չենք։ Ինչ մտնոլորտ չեք ստացել, որ մարդիկ կաշկանդված լինեն, քննադատություններ ներկայացեն, այդ թվում որոնք դուք կարող եք դիտարկել նաև որպես համտանգության։ Եվ Հայաստանը միակ երկիրն է աշխարհում իր ամբողջ պատմության ընթացքում, որտեղ
ճակերտավոր ասած 37 թվի պայմաններում Հայաստանը գրանցում է ժողովրդավարության առաջընթաց, այսօր նաև հրապարակվել է Transparency International-ի կոռուպցիայի կաման համաթիվը, որտեղ գրանցել ենք շատ շոշափելի առաջընթաց եւ այսպես կոչված 37 թվի պայմաններում մենք գրանցում ենք խոսքի ազատության, բազմակարծության եւ ժողովրդավարության առաջընթաց։ Դեք պարոն գրեա, հենց fake news-ն եք դուք նման սպառնալիք դիտարկում, թե կա ավելին, որի մասին չեք կարող ասել։ Ոչ միայն fake news-ը, այլ նաեւ կան այլ հանգամանքներ դրա մասին, եւ ֆունկցիոն վերջին հարցը։ Այո, ազգային անվտանգության ծառայությունից փորձել են նման քայլեր արել։ Լավ, երկու հարց կան, մեկը էս լսեմ, մետո ցես կլսեմ։ Ազգային անվտանգության ծառայությունից հեղաշրջման մասով այս հարցին դրատամիջոցներից մեկի հարցինի պատասխան ասել էին, որ իրենք նման տեղեկատվություն չունեն, որ հեղաշրջման փորձ է եղել եւ այլն։ Հակասություն է առաջանում այստեղ ու ի վերջո հասարակությունն այս դեպքում ազգային անվտանգության ծառայությանը թե ձեր հայտարարության հավատա ու դա ավելի լուրջ ընկալի։ Ես պատասխանը, եթե ավելի հստակ կարդակ, այնպես չի, ինչպես դուք էս պայն կարդում եք, եթե էս պայն հնարավորություն ունեք կարդալու այդ պատասխանը, որտեղ պատասխանը մի քիչ այլ է, հա, ազգային անվտանգության ծառայության։ Խնդրեմ մեկնաբանեք։ Ես այդ հայտարարության մեջ հերքում չեմ տեսել, մյուս հարց։ Ձեր քաղաքական թիմի ներսից եղել են մարդիկ, ովքեր փորձել են նման քայլերը։ Մեր քաղաքական թիմի ներսից որևէ նման փորձ չեղել։ Ձեր իշխանության օրոք, ասենք վերջին 1.5 տարվա ընթացքում այդ հնարավոր է եւ այդպես եղել, շնորհակալ եմ։ Օրինակ, այդպիսի կադրեր։